Բարի օր, սիրելի հայրենակիցներ, օր դրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում։ Թողարկումն ամենաթարմ նորությամբ սկսենք։ Պաշտպանության բանակը Facebook-յան էջում տեղեկացրել է, որ Արցախը ադրբեջանական հակամարտության գոտու հարավային հատվածում Վարազաթում ԼԼԹՓ տարածքում պաշտպանության բանակի ստորաբաժանումները խոցել են հակառակորդի մարտական ուղղաթիր, որն ընկել է Իրանի իսլամական հանրապետության տարածքում։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, նշված իր մեջ որևէ միտումնավորություն չի պարունակում, և քանի որ Ադրբեջանի սանձազերծած մարտական գործողություններն ընթանում են Իրանի իսլամական հանրապետության սահմանում, ին շատ մոտ, ցավոք նման դեպքերն անխուսափելի են, նշված է գրառման մեջ։ Որ Արցախի սահմաներում լարվածության հետագա աճը կարող է լոկալ պատերազմը տարածաշրջանային ողբերգության վերածել, վաղուց արդեն գաղտնիք չէ։ Հարևան երկրներից Իրանն արձագանքել է հերթական անգամ։ Թեհրանը ոչ մի դեպքում թույլ չի տա ահաբեկչական խմբերին իր հյուսիսային սահմանները վերածել Իրանի անվտանգությանը սպառնացող տարածքների, հայտարարել է Իրանի արտգործնախարարության խոսնակ Սայիդ Խաթիբզադեն։ Կովկաս տեղափոխելով որոշ հակամարտություններ, պետք է սպասել ավելի մեծ ողբերգությունների, քան Ղարաբաղյան հակամարտությունն է, ասել է նա։ Գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում պահպանվել է հարաբերական կայուն լարվածություն։ Առանձին ուղություններում շարունակվել են փոխհրաձգությունները հրետանային ու հրաձգային զինատեսակներից։ Մարտակարգերը բարելավելու նպատակով հակառակորդը փորձել է իրականացնել որոշակի վերախմբավորումներ ու զորաշարժեր, որոնք ժամանակին հավաստանշվել ու կանխվել են պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը փոփոխության չի ենթարկվել։ Այս պահին կայուն լարվածությունը ճակատային գծի բոլոր ուղություններում պահպանվում է։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումներն ու մարտական խնդիրներ կատարող ազատամարտիկները պատրաստ են հետագա մարտական գործողություններին։ Այս մասին տեղեկացրել է պաշտպանության բանակը Վաղարավոտյան տարածված հաղորդագրությամբ։ Ավելի ուշ որոշ մանրամասնություններով տեղեկատվական կենտրոնում կայացած չեպազրույցի ժամանակ անցած գիշերվա իրավիճակը ներկայացրել է պաշտպանության բանակի ներկայացուցիչ Սուրեն Սարոմյանը։ Երեք գիշերը Արցախյան ռազմաճակատում իրավիճակը շարունակել է մնալ հարաբերականորեն կայուն լարված։ Որոշ հատվածներում տեղի են ունեցել հրետանային մենամարտեր, ինչպես նաև փոխհրաձգություններ հրաձգային զենքի կիրառմամբ։ Հակառակորդը փորձել է կատարել զորաշարժեր իր մարտակարգերը բարելավելու նպատակով, սակայն պաշտպանության բանակի ստորաբաժանումները ժամանակին հայտնաբերել են բոլոր շարժերը, հավաստանշել թիրախները և հաջողությամբ ճնշել ակտիվության փորձերը։ Այս պահին ևս իրավիճակը շարունակում է մնալ կայուն, հարաբերականորեն կայուն, սակայն լարված։ Հակառակորդի կորուստները երեքվա դրությամբ կազմել են 130 անվերադարձ կորուստ, 260 վիրավոր, 29 տարբեր տեսակի զրահատեխնիկա, 3 տոս ծանր հրանետներ, 11 տարբեր տիպի անօթաչու թռչող սարքեր։ Արցախի նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Վահրամ Պողոսյանն Ադրբեջանում ազգային փոքրամասնությունների նկատմամբ պաշտոնական Բաքվի քաղաքականությունն է ներկայացրել կոնկրետ թվերով։ Ադրբեջանական կորուստների մեծ մասը կազմում են ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ։ Առաջնագծի տարբեր ուղություններում Ադրբեջանի զոհերի մեծ մասը եղել են Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ։ Սրանք հստակ հետախուզական տվյալներ են, և շատ կոնկրետ կարող ենք հայտարել, որ միայն մի ուղությամբ 148 լազգի զինվոր է զոհվել, ազգությամբ լազգի զինվոր է զոհվել, մի քանի 100 զոհեր կան Թալիշ ազգությամբ Թալիշ զինվորների շրջանում, ինչը ըստ մեր հետախուզության տվյալների լուրջ դժգոհություն է առաջացրել Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնությունների մոտ, և առաջիկայում հավանաբար մենք ականատեսը կլինենք այդ ազգերի ներկայացուցիչների բողոքի ակցիային, որովհետև իրականում այս փաստերը մեկ անգամ ևս վկայում են, որ Ադրբեջանը նման սադրիչ գործողությունները օգտագործում են նաև իր երկրում ապրող ազգային փոքրամասնությունների նկատմամբ նման վարքագիծ դրսևորելու համար։ Էլի մի մանրամասն, որը հավանաբար կարող է բացատրել առանձին դեպքերում ադրբեջանական կողմից անհասկանալի ինքնամուրած գրոհների դեպքերը։ Վահրամ Պողոսյանը որոշ մանրամասներ է ներկայացրել ադրբեջանական ստորաբաժանումների, այսպես ասած, սպառազինությունից։
հիմնականում բոլոր այն դիակները, ադրբեջանցի զինվորների, որոնք հայտնվել են հայկական տարածքում, մեր տարածքում, գրեթե բոլորի գրպաներում եղել են ներարկիչներ, գրեթե բոլորի, առանց բացառության։ Սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանը պատերազմի է ուղարկում զինվորներին իր զինվորներին արդեն թմրեցրած վիճակում։ Վտանգի պահին նրանք մոռանում են տարիք, հասցե և առողջական վիճակ ու շտապում Արցախ։ Ռազմական գործողությունների առաջին օրվանից հազարավոր հայորդիներ կամավորագրվել են հայրենիքի պաշտպանությանը։ Մարտունու շրջանում կամավորությամբ նաև թիկունքային հարցերն են կազմակերպում։ Մարդիկ անձնական միջոցներով շարունակում են աջակցել պաշտպանության բանակին։ Կամավորներն օրհնություն են ստանում, որ մեկնեն ռազմաճակատ, մեկնում են ժպիտով, որովհետև հայրենի հողի համար է կռիվը։ Ավակներն ասում են, այս անգամ գործը կհասցնեն ավարտին։ 92 թվականին ես Լաչինում ընդունեցի առաջի հայկական զինվորը և նորից ես գնում եմ հասնեմ հայոց զինվորների կողքին։ Մենք եկել ենք, որ իրանց կողքին ընկնենք, իրանց այդ մարդը չենք, մեր Հայաստանի մար, ու ես ուզում եմ կոչանեմ բոլոր հայերին, մեկ ազգ, մեկ բրունց կլնենք ու ճարթենք թուրքերին վերջնականապես։ Այս տղաներն արդեն ընկերներ են, ռոպեներ հետո մարտական ընկերներ։ Ազգությամբ ասորի Նիկոլայը զինամթերք է ստանում, որ համալրի պաշտպանության բանակի շարքերը։ Լավ է լինելու ընկեր, միանշանակ հաղթելու ենք, հաղթանակով հետ ենք ետալու, սաղսել այդ նպատակով եկել ենք ստեն ընկեր։ Եկել ենք մարտական տրամադրվածության բոլորով, մենք տարիքային մեր եղբայրների կողը լինենք, մեր ծնողները թող սպասեն մեզ տանը, որովհետև սա վերջինն է լինելու, եթե պատերազմ այն օր հող էր նվաճելու համար։ Ռազմաճակատ մեկնելուց առաջ տաքսնուտ կամավորականներին, անկում գիշերներն Արմինեն ճաշ է պատրաստում տղաների համար։ Թիկունքում անելիքներն ավարտելով լեյտենանտ Մերին նույնպես կմեկնի առաջնագից։ Պատրաստն ենք, միջ էփենք, թափենք, լվանանք, հաց սարքենք, ուղարկենք, համ իրանց համար, համ մեր եկած հյուրերի համար։ Գտնում եմ, որ սահմանում էլ պետք է յուրաքանչյուր սպա պարտավոր է իր ուղին սկսի Արցախ աշխարից, ու ես սկսել եմ։ Բարերարի աջակցությամբ Մարտունու շրջանից առաջնագից են ուղարկում սնունդ և անհրաժեշտ պարագաներ։ Ասում են, որքան պետք է պատրաստենք, հաղթելու ենք, համոզված է Սևակ Սարգսակյանը, հայի պայքարն արդար է։ Խաղաղությանն ենք միտված բոլորս, բոլորիս նպատակը այդ խաղաղությունն է։ Եվ ինչպես ասում է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, մենք խաղաղություն ենք սիրում, սակայն պատերազմի մեջ սիրում ենք հաղթանակ։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել կամավորագրման թեմայի վերաբերյալ։ Դիմողներն այնքան շատ է և անհամբեր, որ դժվար է բոլորի ցուցակագրման տեղափոխման հարցերն արագ կազմակերպել։ Պաշտպանության նախարարությունը կոչ է անում լինել համբերատար, առանց համապատասխան կառույցների հետ համաձայնեցնելու, ինքնուրույն չմեկնել առաջնագից։ Պաշտպանության նախարարությունը հայտարարում է. Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը, բարձր գնահատելով հայրենիքի պաշտպանության առաքելությանը միանալու մեր տասնյակ հազարավոր քաղաքացիների ցանկությունը, կոչ է անում կարևոր այդ գործընթացն իրականացնել խիստ կանոնակարգված կերպով։ Մասնավորապես, արդեն իսկ գրանցվում են դեպքեր, երբ կամավորականների խմբերն առաջնագից են մեկնում առանց համապատասխան զինվորական կառույցների հետ իրենց գործողությունները համակարգելու, ինչը կարող է խնդիր առաջացնել բուն մարտական գործողությունների արդյունավետ կազմակերպման գործում։ Պաշտպանության նախարարությունը բոլոր, այդ թվում նաև պահեստազորում չհաշվառված, բայց կամավորագրվելու ցանկություն ունեցող մեր քաղաքացիներին համոզիչ կերպով խնդրում է զերծ մնալ չհամակարգված գործողություններից, ցուցակագրվելու, առաջնագից մեկնելու և մնացած բոլոր հաջորդական քայլերը համաձայնեցնել տարածքային զինվորական կոմիսարիատների հետ։ Համակարգված և միասնական գործողություններն են, որ տրամաբանական ավարտին են հասցնելու հաղթական պատերազմը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում բացահայտվել է նախկին բարձրաստիճան զինվորական ծառայություն իրականացրած անձի կողմից պետական դավաճանություն կատարելու դեպք։ Ներկայացնում ենք ազգային անվտանգության ծառայության տարածած տեսանյութը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, հետևողական և արդյունավետ պայքար մղելով օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների կողմից, Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության դեմ ուղղված հետախուզական գործունեության բացահայտման, կանխման և խափանման ուղղությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քրեա դատավարական համակցված գործողությունների արդյունքում բացահայտել է նախկինում բարձրաստիճան զինվորական ծառայություն իրականացրած անձի կողմից պետական դավաճանության դեպք։
Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված և քննվող քրեական գործի նախաքննությամբ ձեռնարկված մեծաթիվ և արդյունավետ քնչական ու այլ դատավարական գործողությունների, ինչպես նաև դրանց զուգահեռ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար ապացույցների համակցություն, առ այն որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի համապատասխան հրամանով ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և տարբեր տարիների ընթացքում զբաղեցնելով պատասխանատու պաշտոններ, օտարերկրյա կազմակերպության ներկայացուցիչներին հանձնել կամ հանձնելու նպատակով հավաքել է պետական գաղտնիք պարունակող տեղեկատվություններ, թշնամական գործունեություն իրականացնելու համար ցուցաբերել է այլ օգնություն ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության։ Այսպես, քրեական գործով որպես մեղադրյալ ներգրաված անձը, գտնվելով Վրաստանի Հանրապետության տարածքում, հայտնվել է այդ երկրում գործունեություն ծավալած ադրբեջանական հետախուզական ծառայությունների տեսադաշտում և, հավաքագրվելով այդ հետախուզական ծառայությունների աշխատակիցների կողմից, ստացել է կոնկրետ առաջադրանքներ Արցախի և Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության, զինված ուժերի, սպառազինությունների մասին տեղեկություններ ձեռք բերելու կամ ծառայության բերումով արդեն իսկ իրեն հասանելի դարձած տեղեկատվությունը փոխանցելու վերաբերյալ, այդ թվում բանակի անձնակազմի, զենքի, զինամթերքի, զինտեխնիկայի քանակի և տեսակի, զորամասերի և դրանց հրամանատարական կազմի, պաշտպանական շրջանների, ինժեներական կառույցների և սարքավորումների և այլնի վերաբերյալ ի վնաս Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության կատարել լրտեսություն։ Դրանից հետո հիշյալ անձը ձեռնամուխ է եղել այդպիսի տեղեկություններ հավաքելուն, մասնավորապես երկար տարիներ ծառայության մեջ գտնվելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, ի պաշտոնե ունենալով պետական և ծառայողական գաղտնիքներին առնչվելու թույլտվություն, կրելով դրանց արտահոսքի համար պատասխանատվություն և գիտակցելով, որ այդ տեղեկությունների արտահոսքի դեպքում վնաս կպատճառի երկրի անվտանգությանը, հավաքել և իր մոտ է պահել մարտական տեխնիկայի, սպառազինության, այդ թվում տանկերի, մարտկոցների, ուժեղացման միջոցների, առաջնահերթ խոցվող օբյեկտների, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայող, պահեստազորում հաշվառված անձանց և այլնի վերաբերյալ ծառայողական և պետական գաղտնիք կազմող տեղեկություններ, ինչպես նաև օգտագործելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և Արցախի սպայական անձնակազմի շրջանում իր ունեցած հարաբերությունները, պարբերաբար հանդիպումներ է ունեցել վերջինների հետ և հետաքրքրություններ ցուցաբերել ստորաբաժանումների կողմից իրականացվող կոնկրետ գործողությունների և այլնի վերաբերյալ, հավաքել տվյալներ, որից հետո պարբերաբար Հայաստանի Հանրապետությունից մեկնել է Վրաստանի Հանրապետություն և ինչպես Ադրբեջանի դեսպանատան տարածքում, այնպես էլ դրանից դուրս, հանդիպումներ և բազմաթիվ հեռախոսազրույցներ է ունեցել ադրբեջանական հետախուզական ծառայությունների աշխատակիցների հետ և նրանց մաս-մաս հանձնել կամ հայտնել է իրեն հայտնի դարձած և իր կողմից հավաքագրված պետական գաղտնիք պարունակող տեղեկությունները, ինչպես նաև թշնամական գործունեություն իրականացնելու համար ցուցաբերել է այլ օգնություն, կատարելով թշնամական երկրի հետախուզական ծառայությունների առաջադրանքները ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության։ Այդ ամբողջ ընթացքում փորձելով հնարավորինս գաղտնի պահել իր անձը հետախուզական ծառայությունների հետ ունեցած կոնտակտային հեռախոսահամարները։ Վերոգրյալ հանցավոր առարկ կատարելու համար որոշում է կայացվել հիշյալ անձին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 299-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործություն կատարելու համար որպես մեղադրյալ ներգրավելու մասին և նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Հարկ է նշել, որ քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռնարկված անհետաձգելի քնչական գործողությունների, այդ թվում շուրջ մեկ տասնյակից ավելի խուզարկությունների արդյունքում մեղադրյալի բնակարանում կամ օժանդակ շինություններում հայտնաբերվել և արգրավվել են մեծ քանակի ռազմամթերք, նռնակներ, պայթուցիչներ, փափուշտներ, ինչպես նաև դեռևս արդիականությունը չկորցրած մարտական տեխնիկայի, սպառազինության, այդ թվում տանկերի, մարտկոցների, ուժեղացման միջոցների, առաջնահերթ խոցվող օբյեկտների և այլնի վերաբերյալ ծառայողական և պետական գաղտնիք պարունակող թղթեր, որոնց մի մասը եզակի բնօրինակներով։ Միևնույն ժամանակ, մեղադրյալի բնակության վայրում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են նաև հետախուզական գործունեություն կատարելու համար նախատեսված ռադիոհաղորդիչ սարքավորումներ, կապի միջոցներ, ադրբեջանական հատուկ ծառայությունների հետ կապ հաստատելու համար նախատեսված հեռախոսահամարների վերաբերյալ գրառումներ պարունակող նոթատետրեր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հետևողական պայքար է տանում օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների և այլ կազմակերպությունների, ինչպես նաև առանձին անձանց հետախուզական գործունեության բացահայտման, կանխման և խափանման ուղղությամբ և շարունակելու է ձեռնարկել գործուն միջոցառումներ անձի, հասարակության և պետության անվտանգությունը, սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները ներքին և արտաքին սպառնալիքներից պաշտպանելու ուղղությամբ։ Միաժամանակ ազգային անվտանգության ծառայությունը ակնկալում է նաև այդ գործընթաց հասարակության լայն շերտերի ներգրավվածությունը, իշխանության մարմիններին հայտնելու պետական դավաճանության կամ լրտեսության վերաբերյալ իրենց հայտնի դարձած տեղեկությունները, ի նպաստ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, անվտանգության և տարածքային անձեռնմխելիության։
Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Արցախի հանդեպ 5-րդ օրը շարունակվող թուրք-ադրբեջանական ագրեսիան շարունակում է մնալ միջազգային հանրության համաշխարային առաջատար լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում։ Առայժմ չի կարելի ասել, թե տարածվում է անկողմնակալ, հավաստի, լիարժեք և օպերատիվ տեղեկատվություն, սակայն թվում է, թե աստիճանաբար հաղթահարվում է պատերազմական գործողությունների սկզբում ակնհայտ ադրբեջանական կարուսչամեքենայի ազդեցությունը։ Այս թողարկմանը և առաջիկա թողարկումների ընթացքում ևս պարբերաբար դրվագներ ենք ներկայացնելու այդ արձագանքներից։ Շարքում առաջինը ներկայացնում ենք Ռուսիա 24-ի և Եվրոնյուզի պատրաստած տեսանյութերը։ Последствия бомбежки карабахского города Маракерт. МИД Армении заявил, погибли трое мирных жителей. Основные бои развернулись в северном и южном направлениях. Военные заявили, перешли в контрнаступление. По данным Минобороны Армении, атака была успешной. Захватили азербайджанскую военную позицию, уничтожили часть боевой техники. На опубликованных кадрах наступление пехоты и военных машин. Бои ведутся в разных направлениях, разной интенсивности. По сути, противник пытается осуществлять какие-то наступательные действия, но наши силы отвечают соответствующе. В Ереване опровергли заявление Баку об уничтожении карабахских градов и, в свою очередь, заявили о потере Азербайджаном систем «Смерч» и «Ураган». За 4 дня этого конфликта уничтожено такое же количество техники, как за всю Карабахскую войну. Но вместе с тем, с обеих сторон растет число убитых и раненых. По последним официальным данным, армия Карабаха потеряла еще 23 бойца. Общее число превысило 100. Дети, женщины, которые приезжают из Арцаха в Ереван, в Армению, чтобы им было где жить, чтобы они были обеспечены. Это, думаю, совершенно нормальная, правильная и естественная реакция одного единого народа. В каждом городе Армении и Карабаха сейчас надеются на скорый мир. Сегодня наступил 5-й день конфликта, но пока существенных перемен нет. Армения и Азербайджан отвергают призывы сесть за стол переговоров. На фоне 4-го дня ожесточенных боев в районе Нагорно-Карабахского конфликта в Ереване и Баку военкоматов выстраивались добровольцы. Минобороны Азербайджана заявила об обстреле армянскими силами города Тер-Тер, расположенного недалеко от линии соприкосновения в Карабахе. По данным ведомства, есть раненые, гражданской инфраструктуре нанесен ущерб. В Армении сообщили, что азербайджанские ВВС начали бомбардировку северной части Нагорного Карабаха с использованием беспилотников турецкого производства. В обострении ситуации стороны винят друг друга, звучат резонансные заявления. Цель – сделать ситуацию лучше. Наши действия были направлены и будут направлены на это. То есть на восстановление мира и стабильности. Президент Азербайджана Ильхам Алиев сказал, что призывы к диалогу с Арменией при нынешнем положении дел неуместны, а существовавший международный формат переговоров не позволил добиться результатов. Премьер Армении выдвигает условия, он предъявил их 7. Я заявил, что мы их отвергаем. У нас только одно условие. Вооруженные силы Армении должны безоговорочно, полностью и немедленно покинуть наши земли. По данным армянских СМИ, с начала ведения боевых действий число погибших с армянской стороны составило 104 человека, 81 военный и 23 мирных жителя. Азербайджан о своих боевых потерях не сообщает. По словам генпрокурора страны, погибли 14 мирных жителей и 46 получили ранения. Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, վերջում նորից հիշեցնեմ, որ բնակավայրերի քաղաքացիական նշանակության օբյեկտների թիրախավորման վտանգը դեռ պահպանվում է։ Հակառակորդի անօթաչուները հայտնաբերելիս բնակչությանը տեղեկացնելու նպատակով օգտագործվում է օդային տագնապի ազդանշան։ Խնդրում ենք լինել զգոն և ազդանշանը լսելուն պես պատասխանել մոտակա ապաստարանում։ Օր լրատվականի հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 14-ին։ Ամուր եղեք։